Վերջին ելույթից ելնելով ես հասկացա, որ պարոն Խզմալյանը համարում է, որ մենք վաղուց արդեն գոյություն չունենք, որ մենք մահացել ենք եւ մահանում ենք եւ պետք է թողնենք, որ մենք մահանանք, թողնեն։ Եվ անախրոնիզմ է համարում այն արտահայտությունները, որ թատրոնը մեզ համար տուն է, թատրոնը մեզ համար տաճար է։ Շատ ներեցեք, պարոն Խզմալյան, եթե դուք անախրոնիզմ եք համարում տաճար, տուն ասած հասկացողությունները, հայերեն լեզուն գոյություն ունի օջախ հասկացողությունը։ Եվ դա ընդունված է մեր գրականության մեջ, մեր խոսելակերպի մեջ, երբ մենք ասում ենք արվեստի օջախ, կրթության օջախ, երբ մենք ասում ենք օջախ եւ հասկանում ենք տուն։ Ընդհանրապես օջախը շատ մեծ նշանակություն է մեզ համար։ Եթե դուք համարում եք, որ տաճար, տուն ասած հասկացողությունները անախրոնիզմ են, ապա ձեր դրամաբանությունից ելնելով օջախը նույնպես անախրոնիզմ է։ Եվ դասել սա էմոցիոնալ դրսևորմանը ես անհարիր եմ համարում, այդ դեպքում եթե սա անախրոնիզմ է, ապա ամբողջ ԿԳՍՄ-ն ատավիզմ է իմ կարծիքով։ Սա պարոն Խզմալյանի պատասխանը եւ ամենակարևորը իմ 40-ամյա ստեղծագործական եւ մասնագիտական գործունեության ընթացքում ես չեմ տեսել երբևէ որպեսզի մի ոլորտի խնդիրը խառնվի մյուս ոլորտին։ Դուք ունեք խնդիր երաժշտական ոլորտում, ինչու եք դա փորձում լուծել թատերական ոլորտի հաշվին։ Սա դիլետանտիզմ է, չի կարելի։ Դրանք տարբեր ոլորտներ են, մեկը մյուսի հետ որևէ կապ չունեցող, երկուսն էլ արվեստ կարող են կոչվել եւ ընդհանրապես, բայց մեկը մյուսի հաշվին լուծել, սա արդեն ես համարում եմ այստեղ կա անձնական շահագրգռվածություն։ Ինչ վերաբերում է տեսականորեն մեր միավորմանը, ասեմ դες, որ ընդհանուր կա միայն երաժշտական անվանումը երկու թատրոնների անվանման մեջ, երաժշտական բառը։ Եվ թատրոն բնականաբար։ Բացի դրանից որևէ այլ եզրեր չկան, հավատացնում եմ ձեզ։ Երկու տարբեր ձևաչափերի թատրոններ են, երկու տարբեր մտածողության, երկու տարբեր ուղղության, երկու տարբեր խաղացանկ ունեցող եւ երկու տարբեր ստեղծագործական մթնոլորտ ունեցող։ Ես չեմ էլ ուզում դրամաբանորեն եւ տեսականորեն մտածել ինչ կլինի աղետալի մի բան, աղետալի։ Մենք մի անգամ այն կորցնում ենք բոլորս մեր աշխատանքը, դա միանշանակ, Պարոնյանի երաժշտական պետական կոմեդիայի թատրոնը ընկնում է կատաստրոֆիկ վիճակի մեջ լուծելու համար այս ահռելի խնդիրը, որին նա պատրաստ չէ բնականաբար։ Ամենայն մեծ ցանկությունով նույնիսկ Պարոնյանի թատրոնը պատրաստ չի ոչ ֆիզիկապես, ոչ հոգեպես ունենալու այս ծանրաբեռնվածությունը, որը հանկարծ փլվում է դրա գլխին։ Ինչ վերաբերում է մի ժամանակ, որ կար այդպիսի խոսակցություն միավորելու, տարբերությունը հետևյալն է, այո, կար խոսակցություն, բայց դուք նկատի ունեք Նազանի Ղարեբյանի առաջ քաշած առաջարկը, տարբերությունը հետևյալն է, Նազանի Ղարեբյանը այո ասում էր միավորենք, բայց միավորենք ոչ թե շենքերով ազատելով շենքերից, այլ միավորեն կառավարումը։ Շենքը մնում է շենք, թատրոնը մնում է թատրոն, բայց անվանվում է, ասենք, Պարոնյանի անվան թատրոն, որը կառավարվում է մեկ տեղից։ Տարբերությունը սրանում է։ Այստեղ չէ, այստեղ մի քիչ առաջ են գնացել ավելի։ Ազատում են շենքը, մեզ վտարում են այստեղից, պայմանականորեն մեզ միավորում են Պարոնյանի թատրոնին, որպեսզի հետո Պարոնյանի թատրոնի ղեկավարության ձեռքերով, որը ստիպված կլինի դա անելու, ով էլ լինի դա կանի, պարզապես կկրճատեն մեզ հերթով։ Եվ կասեն հաջողություն ձեզ, կկորի մի ամբողջ միավոր թատրոնի, իսկ սիմֆոնիկ նվագախումբը արդյոք կլինի այստեղ դրանից հետո եւ երկարատև կլինի թե չէ, ես խիստ կասկածում եմ։ Մի 2 տարի մաքսիմում այստեղ մնալուց հետո նրանք կփնտրեն մեկ այլ տարածք իրենց համար, որովհետեւ սա բացարձակապես չի համապատասխանում այս տեխնիկական պահանջներին։ Երբ որ առաջարկել են, որ եթե կգնա Պարոնյանի թատրոն, կլինի գումարներ, կմեկնեք հյուրախաղերի եւ այլն, իսկ ի՞նչն է խանգարում այդ դեպքում այդ գումարները ուղղել հիմա, քանի երբ դուք այստեղ եք, եթե կան այդ գումարները։ Ես անկեղծ ասած գնահատական կարող եմ տալ, պարզապես ինքը շատ մեղմ կհնչի, այստեղ դրա համար ես չեմ ուզում բարձրաձայնել այդ առաջարկին, որ համաձայնեք մեր այս
ասած եւ ցանկալի տարբերակին եւ դեք կունենաք դուք կունենաք եւ գումար ներկայացումների համար եւ հնարավորություն շրջագայելու համար եւ ձեր նախագծերը կֆինանսավորվեն գիտեք սա նման է առուծախի շատ կոպիտ առուծախի որ ես չեմ ուզում մեկնաբանել չեմ ուզում իջնել այդ մակարդակի հասկանում եք սա այնքան բացահայտ է եւ այնքան ծիծաղելի է որ մինչ այժմ թատրոնին որևէ օգնություն չի ցուցաբերվել բացարձակապես եւ մենք ամեն ինչ արել ենք մեր արտաբյուջեի հաշվին սկսած ներկայացումներ նորոգելուց, նոր ներկայացում բեմադրելուց, այո, նաև շրջաններ շրջակայելուց, բոլորը արել ենք մեր արտաբյուջեի հաշվին։ Պետությունից մենք ստանում ենք միայն 4 սուբսիդիա, այսինքն աշխատավարձ։ Եվ որոշակի տոկոս էլեկտրաէներգիա եւ գազի համար, ուրիշ ոչինչ, որում շատ չնչին գումար է կազմում։ Եվ այս դեպքում մեզ առաջարկել այդ առատության եղջյուրը, այսպես ասած, որ մենք ունենանք սա, նման է կաշառքի, կաշառվեք, էլի կաշառվեք, որ մենք առաջ տանանք մեր ծրագիրը, դուք գնացեք այնտեղ, կստանաք այս, ու չենք ստանա հավատացնում եմ ձեզ, դա սուտ խոսքեր են, ոչինչ էլ չեք ստանալու։ Այնպես որ հավատալ է ծիծաղելի բաներին եւ գիտեք սա որ դառն է, խոսում եք անախրոնիզմից, բարեկամս, որ դարում եք ապրում, որ նման առաջարկներ եք անում մեզ, մի ամբողջ թատրոնի, ստեղծագործական կազմով, տեխնիկական կազմով հանդերձ մոտավորապես 70 հոգի։ Ես ասացի, որ այս մի քանի օրվա ընթացքում տարբեր կարծիքներ փոխվեցին մշակույթի փոխնախարարի կողմից, սկզբից մեզ համար բարելավում էր պայմանները, հետո երբ մենք տեսանք չենք համաձայնվում, արդեն ասվեց, որ մենք մեր օգտակար գործակիցը շատ թույլ է համեմատած պետական սիմֆոնիկ նվագախմբի հետ չափանիշավորներ չեմ հասկանում, ինչպես կարելի է երկու տարբեր ոլորտի ներկայացուցիչներ համեմատել օգտակար գործակիցով։ Միգուցե նրանում է, որ պետական սիմֆոնիկը շատ շրջագայություններ է ունենում, հնարավոր է, հնարավորությունն են անում են։ Եվ երրորդ կարծիքը, որ անմիջապես փոխվեց, որ մենք մեռած թատրոն ենք, մեր գոյություն չունենք արդեն, եւ մեռնողին պետք է թողես, որ մեռնի, այս դրամաբանությունը ինձ անմիջապես տարավ բան, մարտի դաշտ, այսինքն եթե ընկերդ վիրավորված է եւ ըստ քեզ դու մասնագետ չես, ըստ քեզ ինքը մեռնում է, ապա քո փախուստը կարող ես արդարացնել դրանով, որ դե ընկերդ մեռնում է, մեռնողը պետք է մեռնի, ես թողնեմ փախնեմ։ Թատրոնը շարունակում էր բնականon աշխատանքը ռիթմով, մենք չենք կանգնեցրել, մենք խաղում ենք ամսական 20-ից 25 ներկայացում, հաճախում են մեզ մոտ 2500-ից 3000 հանդիսատես ամսական, մենք տարեկան մենք մեզ վրա վերցրել ենք պարտավորություն ունենալ 4 նոր ներկայացում, բայց մենք տարի ու կես համարյա չենք աշխատել ինչպես բոլոր թատրոնները, պատերազմ, կովիդ եւ այլն, մեր այդ տարի ու կեսվա աշխատանքը գնացել է առցանց, մեր ներկայացումների ցուցադրումով, որոնք ունեցել են բազմաթիվ դիտումներ, բազմաթիվ, ըստ էության գործնականում մենք աշխատել ենք 1 տարի ու կես, այսինքն ես որպես գլխավոր ռեժիսոր 1 տարի ու կես է եղել մեր աշխատանքը, այդ 1 տարի ու կեսը մենք ունեցել ենք բազմաթիվ գործունեություն, 2 անգամ եղել ենք Արցախում հյուրախաղերով, շրջագայել ենք նաև շրջաններում, էլ չեմ ասում, որ մեր ռիթմը դրանից չի կանգնում, մենք նույնիսկ կովիդի ժամանակ ունեցել ենք բացօթյա ներկայացումներ, այստեղ մանկական։ Ես այդքան համաձայն չեմ, որ սա ինչ-որ թյուրիմացություն է կամ բան է կամ ինչ-որ մեկը չի գիտի։ Ես հեռու եմ այն մտքից, որ հայկական թատրոնը բաների, ռեֆորմների խնդիր չունի, ընդհակառակը ես կարծում եմ, որ հենց ունի, բայց այդ ռեֆորմները իրավունք ունեն անել մարդիկ, որոնք մտածում են հայկական թատերական արվեստի մասին, գլոբալիստները եւ իրենց բաները, սպասարկողները, նրանք այլ բան են անում։ Իսկ ինչ է կատարվում, հնչացվել է կարծեմ ինչ-որ մեկի բերանով, ոչ այդքան մաքուր, որ պիտի մնա 3 հատ։ Հիմա այդ հնչացրածը ոնց են աշխատում գլոբալիստները։ Նրանք հայտարարում են բանը, գցում են լուրը, հետո այդ լուրը սկսում են իրագործել։ Հասկանում եք, սկզբունքն է խնդիրը, պետք չի հայկական թատրոն։ Եթե կա դիտողություններ, ուղղվածություն փոխելու խնդիր, բան, դա քննարկելու թեմա է, բայց դրա մասին չի խոսքը։ Նույն բառը պարունակող 2 երևույթ միավորելու մասին է խոսքը։ Մի բառ այնտեղ կրկնվում է, պետք է չկրկնվի։ Նու դա սա պատրվակ է բնականաբար։
պետք չի հայկական, ենթալենք մտածողություն գիտնական, պետք չի հայկական հայոց լեզու, հայ հավատ առաքելական, պետք չի, այդ ամեն ինչը պետք չի, այդ ամեն ինչը խանգարում է համընդհանուր մի ընտանիք ստեղծելու, որտեղ երջանիկ բոլորը ապրում են իրար հետ, ով ոնց ուզում է։ Էս է առանցքը, էս ամեն ինչի, այն ինչի մեջ ենք մենք արդեն 3 տարի է։ Եվ գիտեք, ես ավելի միասնություն էի սպասում այսօր, ավելի մեծ, ավելի շատ դեմքեր էի ուզում տեսնել։ Չի կարելի որևէ մեկի ինչ-որ պրոբլեմը բաց թողնել և անհաղորդակից լինել։ Այն մարդիկ, որոնք որ չկան, իրենց թվում է, որ ամեն ինչ ֆանտաստիկ է, ես չեմ հասկանում, իմ կոլեգաներին չեմ հասկանում, ու ճիշտ ասած չեմ էլ հասկանա։ Վաղը ես իրանց կողքն էլ կկանգնեմ, պարտադիր, բայց խնդիրն է նա, որ մեկը մյուսի պրոբլեմին հաղորդակից լինի, կարողանա այդ մասնագիտական, այդ սոլիդարնեստ ունենալ։ Մենք մի տեղից ենք, այսինքն 20 հոգով, 10 հոգով, բոլորի հարցերը կլուծեն, դու պետք չես, հեղինակություն այսօր պետք չի։ Դուք նկատում եք, որ հեղինակություն չի թողնվում բոլորին, որտեվ այդ մարդու խոսքը կշիռ կունենա, այս կշիռ ունեցող խոսք ունեցող մարդ պետք չի, ոչ մի կշիռ։ Մենք պիտի դառնանք բույս։ Այս ներողություն որ մի քիչ խորացա, բայց առանց կայսա, ու ես չեմ կարծում, որ որևէ մեկը որևէ բանից տեղյակ չի, ու սկզբից տեղյակ չի եղել։ Այդպես բան չկա, որ որևէ մեկը անփորձ է, որ որևէ մեկը աշխատել չի գիտի, երևակայություն չունի, բան չունի, մի հավատացեք այդպես բաների, ժողովուրդ, սա շատ կոնկրետ, շատ մտածված, շատ լուրջ պատմություն է։ Այսպիսի մի ֆիլմ կար, երևի իմ սերնդակիցները կհիշեն, իտալական ֆիլմ էր, վերնագիրը ես գիտեմ, որ դու գիտես, որ ես գիտեմ։ Մոնիկա Վիցիի հետ։ Մենք գիտենք ինչու է արվում, իրենք էլ գիտեն, որ մենք գիտենք ինչու է արվում։ Ուրեմն մի թատրոն, որը տարիների ընթացքում զբաղված է եղել մի բանով և նպատակ է դրել և հասել է իր նպատակին, շատ դժվար է, մենք թատրոնի մարդիկ գիտենք ինչքան դժվար է, կայացել է։ Տարիների ընթացքում այս թատրոնը կայացել է իր խաղացանկով, իր կուր կոլեկտիվով և իր հանդիսատեսով։ Հիմա եկել է ժամանակը, որպեսզի կայացած թատրոնը կազմալուծեն, կայացած։ Եվ ինչ է ստացվելու։ Ստացվելու է, որ մի կայացած օրգանիզմ մտնելու է մեկ այլ ուրիշ կայացած օրգանիզմի մեջ, կոլապսի մեջ գցելով նրան և մի երրորդ կոլեկտիվի համար, որը հաստատ այստեղ ես նստած բոլորս էլ մի քիչ թվաբանություն, երկրաչափություն սովորել ենք։ Ես ոչ մի կերպ ստեղ 100 հոգի իր գործիքներով չտեղավորեցի։ Այսինքն այդ մարդկանց ճակատագրի հետ էլ է խաղացվելու։ Իրենց հույս են տալու, իրենք գալու են, չնայած շատ շատերը հասկանում են, որ սա անհնար բան է, չեն տեղավորվելու և ստացվելու է մի շատ ծիծաղելի իրավիճակ, շատ ողբերգական մեր այս իրավիճակում։ Մենք հիմա շատ լուրջ խնդիրներ ունենք կապված սահմանի հետ, բայց մենք լուծում ենք այս խնդիրները, սրա ժամանակը չէր, հաստատ դրա ժամանակը չէր։ Բայց հիմա ես մի կոնկրետ հարց եմ ուզում տալ այն մարդկանց, ովքեր որ նախատեսել են, այսպես ասած, այս ծրագիրը։ Եթե դեմ է այս թատրոնը, եթե դեմ է մյուս թատրոնը և 50-50 դեմ է սիմֆոնիկը, ինչ եք անում, բռնի ուժով եք փակելու, պատասխանը ձերն է, եթե դուք շարունակեք այս գործողությունները, երբ բոլորը դեմ են ձեր առաջարկին, նշանակում է դուք օգտվելու եք իշխանության ձեր լծակներից, դիմելու եք բռնության, հետևություն արեք։ Я согласен сегодня с Артуром Саакяном, что здесь должно было быть столпотворение. Но сегодня здесь очень мало людей. Я хочу напомнить вам об одном происшествии. Был такой прецедент, если помните. Закрылся театр
Поситатрон, помните наверняка. Не знаю по каким причинам, кто, как, почему, но сегодня вместо этого театра там действует то ли ресторан, то ли, не знаю, мало ли, что-то там действует. Вот тогда тоже не встали, никто ничего не сказал. Уверяю вас, никакой симфонический оркестр здесь не будет. Здесь будет опять какая-нибудь, не знаю, ну забегаловка или еще что-то. Что-нибудь такое, уверяю вас. Это все враги. Нам надо сплотиться, нам всем. Я удивлен, что сегодня никого нет. Смотрю и не могу понять, неужели все думают, что их обойдет? Нет. Завтра объединят кукольные театры. Послезавтра объединят драматические театры. Ну зачем? Потом останется, наверное, один театр. Да, кто-то говорил, да, должно быть остаться. Ну почему кто-то? Почему? Я могу сказать, кто. Это Ачакупян. Сказал, что достаточно 5 театров. Зачем? Это Анердзак. Анердзак Никола Пашинян. Он депутат сегодня, был депутатом, сейчас депутат. Человек, который отвечал за театр и все такое прочее, насколько мне понятно, известно. Человек, который также высказал мнение, что достаточно 5 театров, зачем так много театров. Открыть театр – это страшно тяжело. Закрыть, оказывается, очень просто. Потому что мы все почему-то молчим, боимся чего-то. А чего боимся? Что мы можем потерять, кроме своих цепей? Что у вас есть? Ես միշտ ցավում եմ հիշում Փոսի թատրոնը, որտեղ այնտեղ էլ եմ աշխատել, 5 տարի աշխատել եմ այս թատրոնում։ Ու ես ինձ պատկերացեք երջանիկ եմ զգացել, ես մի քանի թատրոններում զուգահեռաբար աշխատել եմ ու ինձ լավ եմ զգացել։ Այս կոլեկտիվը շատ լավն է, ես շատ սիրում եմ իրենց։ Ու ես չեմ ուզենա նույն ճակատագիրը լինի, ինչ որ եղավ Փոսի թատրոնի։ Երբ որ մենք իմացանք եւ ցավոք սրտի դա արեցին թատրոնի տնօրինությունը եւ գյուղարսական ղեկավարի անունները չեմ տա կամ ովքեր որ գիտեն ինչպես կարելի է ախր մենք մեռնում ենք թատրոնը մնում է դուք այսօր այդ պաշտոնին կաք վաղը չկաք թատրոնը որ փակեցիք ճիշտ ասվեց կարծում եք հեշտ է թատրոն բացել նորից մարդ հարցնի դուք ձեր տունը տվեք ուրիշին գնացեք ձեր հարևանի մոտ ապրեք դերեմ այդ հարևանի հետ ոնց եք ընկերանալու կամ ոնց եք հաշտվելու այդ ապրելով այդ նույն բնակարանում մի օր պետք է ասի այլ ռադեղի գնա եկել ես որ ինչ իմ տունը ձեզ ինչա թվում է որ Պարոնյան թատրոնի համար դա հաճելի է չնայած իրանք չեն եկել չգիտեմ ինչի չեն եկել ոչ մեկս չենք պայքարում ոչ մեկս չենք պայքարում որպեսզի թատրոն երբ որ իմանում ենք մի թատրոնը շենք չի ունենում ու կառուցվում է ուրախանում ենք Փառք Աստծո հիմա համազգայինը կիսատ, բայց դե արդեն գոնե գիտենք իրենց թատրոնն ալի, համարյա պատրաստ է։ Մենք էլ վարձով ենք ապրում, կոպիտ ասած, կինոյի տանը, Մալյան թատրոնով։ Բայց մենք ապրում ենք։ Պատկերացրեք, Վրաստանում թատրոններ է բացվում, մի հատ նայեք հարևան երկրին ինչ են անում իրենց արվեստով։ Աշխարհ են զարմացնում, իսկ մենք աշխարհին զարմացնում ենք մեր էշությամբ։ Թիլվիզի հայկական թատրոնը Զրոյից սարքում են, զրոյից սարքել են, 8 միլիոն դոլար են ծախսում եւ մենք հայերս աշխարհով ուրախանում ենք, որ վրացիները մեզ լավ են նայում։ Այնինչ մենք այստեղ թատրոն ենք փակում, մեր երկրում, մեր հարազատ հողի վրա։ Որտեղ է արդարությունը։ Ինչու պիտի ամբողջ կոլեկտիվը քանի ընտանիքներ կան, հա, արդեն մարդիկ ունեն, ոնց են ապրելու։ Ում հաշվին։ Կամ ինչի է գտնում, որ սա վատ թատրոն է։ Եթե այդպես են մտածում, շատ վատ է։ Այո, ոչ մեկին չի կարելի է մի արշինով չափել։ Բոլորս մի քիչ ավել ենք, մի քիչ պակաս ենք, բայց դա առիթ չի տալի մտածել, որ թատրոնը կարելի է փոխել։ Այդ սիմֆոնիկը ես համաձայն եմ, ոնց կարող է այդտեղ տեղավորվի։ Այդ թող գնա Հրազդանի թատրոնը 30 տարի չի գործում։ Եկա դաշտ է, թող նստեն այնտեղ իրանց համար սիմֆոնիկը բան պարապի։ Թե բավարար պլաշատկաներ չկա, չկան այդ ձևի մեր քաղաքում, չեմ հասկանում։ Կան, չէ՞։ Այդ ինչի
ուզեցին հենց այստեղ։ Ես բողոքում եմ, ես ցավում եմ, ես լաց եմ լինում այսպեսի վերաբերմունքի համար թատրոնի հանդեպ։ Ոնց կարելի է։ Եթե փոստը ծախեցին, էս էլ փակեցին, հավատացեք։ Այդ երևի ճիշտ է Հակոբյանը այդ չկայացած դերասանը։ Հրաչը։ Հա։ Դե չէ, ես էլ եմ Հակոբյանը։ Բայց դա քեզ պատիվ չի շմերում։ Կոնկրետ։ Լավ, ուղղակի ես համաձայն նաև կուզենայի իհարկե բոլոր թատրոններ լինեն, որտեղ ասում են նույն ճակատագիրն է լինելու, Աստված հեռու տանի, որտեղ Փոսի թատրոնի ժամանակ նույն թատերական միությունը, հա, մենք դուրս կգանք, կգնանք, կբողոքենք եւ ոչ մեկը չեկավ։